Փարև, Փարի լույս, Փարի իրիգուն, Փարի քշեր։ Աշխարհի 4 ցակերին ինձ հետևող բոլոր մարդոց 1000 փարև։ Ինչպես գիտենք, խոհանոցները թրացի մշակույթներեն շատ կաստվին։ Հայկական խոհանոցնալ իր աբրացողերուն վրա զանազան մշակույթները ազդված է, թե փանմը փոխանցած է եւ թե փանմը արած է։ Ահա մեր այսօրվան ուդելիքը այդպիսի ուդելիք մնա։ Բորեկ, բորեգա, փուրակ, փուրեգաս եւ այլ անուններով այս ուդելիքը ըստ որոշ աղբյուրներու Անադոլուի մեջ ծնունդ առած է։ Բալկաններեն Գովգաս, Գովգասեն միջին արևելք եւ հերավոր Ասիա բորեգը շատ տարբերակներ ունի։ Անշուշտ հայկական խոհանոցի մեջ ալ բորեգի շատ տարբերակներ կան։ Հատկապես բոսահայ խոհանոցի մեջ յայայից բորեգը խոհակին շատ կհանդիպի։ Մեր յայաներուն, մեծ մայրերուն պատրաստած բորեգները անշուշտ մեզի համար ամենեն համովները կլան։ Այսօր միասին պիտի պատրաստենք բորեգը, որ ես սորված եմ հայրիկես, ինքնալ իր մայրիկեն։ Այս պատճառով ես այս խոհակիրը կգոչեմ Նոյեմի յայայից բորեգը։ Ուրեմն, քանի որ այս բորեգին համոհոդը երբեք չեմ մոռնար, շատ անհամբեր եմ, եկեք սկսենք պատրաստել։ Բորեգին միջուկին համար քանի մը բան պատրաստեցի։ Նախ սմփուկները քարագուսի բզդիկ կդրեցի, աղիչուրի մեջ ցկեցի, հետո դապկեցի։ Ուրեմն սմփուկը հոս պատրաստ է։ Հետո միսը պատրաստեցի։ Աղացած միսը դաբագին մեջ դրի։ Քիչ մը խարգեցի։ Հետո վրան ավելցուցի քինցի փոշին, սև բղբեղը։ Քիչ մը աղավելցուցի։ Հետո սոխը թրի։ Կանաչ բղբեղը, գափարիչը քիչ մը կոծեցի, որբեսի քրդնի, հետո ավելցուցի լոլիգը, գափարիչը քիչ մնալ կոծեցի, հետո փացի, գրագը մարեցի եւ ազատքեղը թրի։ Ուրեմն միսնալ հոս է։ Հետո պատրաստեցինք խորիզը։ Սենյակային դակությամբ կարակին աղավելցուցի։ Հետո գամած արյուրը թրի։ Ահավասիկ խորիզնալ հոս է։ Անցնինք թացանի։ Թացանը պատրաստելու համար երկու հավգիթը մածունին հետ հարեցի։ Հետո գամած ավելցուցի գաթը։ Հարելու ընթացքին գամած ավելցուցի թիթայուղը։ Հիմա միջուկին համար սմփուկը եւ աղացած միսը խառնենք։ Հիմա անցնենք բորեգը պատրաստելու։ Նախ եւ առաջ փուրի ափսեն քիչ մը ցիթայուղով ծեփենք։ Մեր առաջին խմորի թերթը առնենք եւ ափսեն ծածկենք։ Հիմա մեր խմորի թերթը քիչ մը թացանով թրջենք։ Հիմա տնենք երկրորդ խմորի թերթը։ Խմորի այս թերթն ալ պետք է թացանով թրջենք։
Գես խմորի թերթմը եւս տնենք եւ այս հարգը առանց թրջելու խորիզը ավելցնենք։ Մյուս կես խմորի թերթով ալ ծածկենք։ Նորեն թրջենք թացանով։ Տնենք սմփուգով միսով միջուկը։ Հիմա գես խմորի թերթիկը եւս տնենք եւ անալ թրջենք։ Եվ վերջին գես խմորի թերթը տնենք եւ քովերը ձալենք։ Ահավասիկ ծալեցինք, հիմա մնացած թացանն ավելցնենք։ Հիմա կսենք հավգիթը։ Ես փուր թնել են առաջ բորեգը անպայման կգտրեմ։ Կդրեցինք։ Ավելցնենք սև քունջուտը։ Քացինք փուր։ Ահավասիկ բադրաստ է նոյեմի յայայից բորեգը։ Եկեք հիմա գդրենք եւ հրամցնենք։ Հիմա քովը համով թեյմը պիտի տնենք եւ այս բորեգը ջաշակենք։ Մի մորնակ այս դեսերի զահավնիլ եւ էչից բաժանորդակրվիլ հացին երգը միշտ ցեզի հետ թողլա։